Ամեն փարաջահակած չի, որ պարտադիր պետքա եկեղեցական լինի։ Կարող է ընդհակառակը չեկիստ է։ Եւ այդ կոնֆլիկտը դրանով է հանգուցալուծվել, որ ով որ դե չասենք ինչ։ Երկրորդը նվիրատուների ցուցակը ազդարարում հրապարակվել է, ազդարարում հրապարակվել է, բայց հիմա դուք կարաք ասեք, կարանք ասենք ինչ շատ հարցեր է առաջացնում ՔՊԻ նվիրատուների ցուցակը, բայց ես ուզում եմ տեսնեմ Դաշնակցության նվիրատուների ցուցակը։ Ես ուզում եմ տեսնեմ ՊՈՒ-ի նվիրատվությունների ցուցակը։ Ուր է, ուր է, որտեղ է։ Մի հատ տվեք նայենք այդ նվիրատուների ցուցակը։ Դուք չունեք նվիրատու, որովհետև ձեզ նվիրատու չի, որովհետև դուք քաղաքական գործունեությամբ չեք ծավալում, որ մի հատ էլ չարչարվեք նվիրատվությամբ։ Դուք զբաղված եք կոնսպիրատիվ գործունեությամբ, ես ենթադրում եմ, որ ինչ որ երկրների բյուջեներից, բանից, սակվոյաժներով ձեզ ֆինանսավորում են, դրա համար դուք չունեք այդ խնդիրը, չունեք նվիրատվություն եւ չունեք նվիրատվություն, դուք ունեք գուցե աշխատավարձ, աշխատավարձ, որ գուցե ստանում եք ոչ միայն Հայաստանի Հանրապետությունից։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։